Կանխատեսումների եւ քաղաքականության վերլուծության նոր սեփական արտադրության երկրորդ սերնդի համակարգ է ներդրվել Հայաստանի կենտրոնական բանկում։ Նոր համակարգն ըստ գլխավոր դրամատան ապահովում է կառուցվածքային ու հիմնարար մտածողություն, դրամավարկային քաղաքականությունը որպես ռիսկերի կառավարում դիտարկելու եւ նվազագույն կորուստների մոտեցմամբ իրականացնելու համար։ Հիմնական գաղափարը նաեւ որ անորոշությունները երբ որ մեծանում են, հա, այդտեղ հնարավորություն կանխատեսում անելու ոնց որ հավանական սցենարներ որ ստանալու հնարավորությունները թուլանում է։ Եվ երբ որ հնարավոր չի իրական կանխատեսել ապագան ինչա լինում, այդ առավելը առաջի համակարգի հիմքում էր, հա, այսպես ասած հիմնական սցենարներ եւ այլն, որոշումների կայացումն էլ է դառնում դժվար։ Առաջին սերնդի համակարգը, որը Նոր Զելանդիայի բանկներ մշակել, Հայաստանում օգտագործվում էր մինչև այս տարի սկիզբ, երբ ներդրվեց այստեղ մշակվածը։ Դրանով մենք ավելի շատ ավելացնում ենք արդյունավետությունը քաղաքականության որոշումների կայացմանը եւ նաեւ օգնում ենք ոչ միայն որոշումների կայացմանը, այլ նաեւ դրա հաղորդակցմանը համակարգային ձևով, թե ինչպես կայացվեց որոշումը այս տրվել անորոշության իրավիճակում եւ դա հաղորդակցել նաեւ հասարակության։ Համակարգը մշակելիս աշխատել են միջազգային հայտնի փորձագետների հետ, վերջին առցանց գիտաժողովին մասնակցել են մի շարք աշխարհահռչակ տնտեսագետներ եւ աշխարհի 99 երկրների ֆինանսական կառույցներ, հիմնականում կենտրոնական բանկեր։ Նման նորագույն համակարգի կիրառությունը այս շրջանում անհրաժեշտություն է պնդում են մասնագետները, քանի որ կանխատեսումներով ու դրամավարկային ճիշտ քաղաքականությամբ է որոշվում տնտեսության զարգացումը։ Այս պարագայում նման մոտեցումները կամ նման քաղաքականություն իրականացման համար բավականին դրական մոտեցում է, որովհետև շուկայի մասնակիցներին, տնտեսության մասնակիցներին որոշակի ազդակներ է տալիս ոչ թե, հա, ուղղակի միակողմանի, այլ նաև սցենարներ է տալիս, որպեսզի շուկայի մասնակիցները կարողանան նաև իրենց ռիսկերը կառավարեն ավելի ճիշտ կերպով։ Կենտրոնական բանկի դրամավարկային քաղաքականության վարչության պետը մանրամասնում է, նախկինում քաղաքականությունը մշակվում էր տնտեսության վերաբերյալ ամենահավանական սցենարը գտնելով եւ որոշում կայացնելով։ Հիմա այլ կերպ են առաջնորդվում։ Որոշում կայացնում ենք արդեն հետեւյալ դրամաբանությամբ։ Կարծյոք այդ սցենարներում որևէ մեկում կամ տարբեր խմբերում կարող են առաջանալ ռիսկեր դրամավարկային քաղաքականության տեսանկյունից, որը մեր դեպքում գների կայունության ռիսկերի մասն է խոսքը, եւ գնաճային իմաստով, եւ գնանկումային ընդ որում, հա, կարող են առաջանալ ռիսկեր։ Եվ որոշում կայացնելուց մենք փորձում ենք որոշում կայացնել նենց, որ չգիտենք ինչ կլինի աշխարը, բայց մեր որոշումը պետք է ուղված լինի, որ այդ ամենա ուժեղ ռիսկը, որից մենք վախենում ենք կամ որը մեր համար խնդրահարույց է, այդ ռիսկը կառավարելի լինի։ Սա դինամիկ զարգացող համակարգ է լինելու, եւ կենտրոնական բանկը յուրաքանչյուր տարի աշխատելու է առանձին էլեմենտներ կատարելագործելու ուղղությամբ։ Ի դեպ, գլխավոր դրամատունը սցենարների մշակման առաջիկա փուլը իրականացնելու է հենց նոր համակարգի կիրառմամբ, եւ արդեն մարտի 12-ի դրամավարկային քաղաքականության որոշումը կառուցված կլինի դրա վրա։ Մուշեղի Սախանյան, Աշոտ Խաչատրյան, Հովհանես Քյուրքչյան, Լուրեր։